Մարդու իրավունքների պաշտպանությանն է նվիրված երթը, ինչքանով են մարդու իրավունքները պաշտպանված ես։ Այն պարագայում, երբ սահմանադրության թիվ 31 դրույթը արգելում է Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու սեփականության որևէ տեսակի նկատմամբ ոտնձգություն, այն է տիրապետման սահմանափակում, արգելանքներ, կալանքներ եւ այլն, ու համատարած դատական ակտերի արկադիր կատարման ծառայությունը դարձել է ճանապարհային ոստիկանության կամ պետական այլ կառույցների ակտերի հարկադիր կատարման ծառայություն, խոսել մարդու իրավունքների մասին, գիտեք ինչ, մի փոքր ժպիտ է առաջացնում մարդկանց մոտ։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետությունում նվազագույն կենսակերպ ապահովելը քաղաքացիների մեծամասնության համար դարձել է բացարձակապես անհնարին, իսկ մի փոքր խավտ տիրապետելով վարչական ապարատին ու պետական լծակներին ծաղկում է ու ծաղկեցնում է իր եւ իր շրջապատի կյանքը, մարդու իրավունքների մասին խոսելը բացարձակապես տեղին չի դառնում։ Ռաֆի Հովանեսյանն է մասնակցում, ինչու Լևոն Տեր-Պետրոսյանը եւ Գագիկ Ծառուկյանը չեն մասնակցում այս երթին։ Ես սիրով ձեզ կպատասխանեմ բոլոր այն հարցերին, որոնց կոմպետենտության, որոնք իմ կոմպետենտության շրջանակներում կլինեն։ Երթից հետո ինչ է նախատեսում։ Շարունակել աշխատանքները, մոբիլիզացնել Հայաստանի Հանրապետության առկա իրավիճակից դժգոհ բոլոր քաղաքացիներին եւ իրականացնել նպատակակետային խնդիրները, այն է համակարգային փոփոխություն եւ իշխանապոխություն։ Շտաբների մասին խոսվեց, որ նաեւ Մոսկվայում են բացվել շտաբներ, հետագայում այլ երկրներ եւս կընդգրկվեն։ Արդեն ընդգրկված են եւ մեկը չէ, բազմաթիվ են այն երկրները, որտեղ հայաշատ քաղաքներ կան, որտեղ համայնքներ կան լուրջ կազմակերպված, այնտեղ վաղուց, ես ձեզ ասեմ, բնականոն կերպով բողոքի ու զայրույթի շրջանակներում ձևավորված օղակներ կան, դրանց հիմա մի սուարուն է տրվում եւ կազմակերպական բնույթ է տրվում։ Կրկնում եմ, ամենևին էլ մեկը չի այդ օղակը, եւ առաջիկայում հրապարակավ կլինեն այցելությունները քաղաքական ուժերի ներկայացուցիչների, ոչ իշխանական ուժերի ներկայացուցիչների, բոլոր հանդիպումները կհրապարակվեն։ Ոչ ոք պաշտպանված չէ Հայաստանում, եթե ազատամարտիկը, նախկին գնդի հրամանատարը ենթարկվում է հարձակման, ուրեմն ոչ մի հասարակ քաղաքացի կամ անպաշտոն քաղաքացի չի կարող պաշտպանված լինել։ Այո, մենք այս երթը կազմակերպում ենք, որպեսզի մեր իշխանությունների ժողովրդի աշխարհի ուշադրություն հրավիրենք, որ Հայաստանում քաղաքացին պաշտպանված չէ։ Ակցիային մասնակցում են երյակի բոլոր ներկայացուցիչները, շատ տրամաբանական է։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչի՞ չի մասնակցում։ Գիտեք, Լևոն Տեր-Պետրոսյանը դեկտեմբերի 10-ի նախոր տարիների երթերին եւս չի մասնակցել։ Բայց հիմա մի փոքր երթի։ Եվ ոչ մի երթի չի մասնակցել։ Միշտ ներգա կլինեմ հրապարակում։ Ուրիշները իրենց անձնական եւ, չգիտեմ, քաղաքական ամբիցիաները իրար մեջ թող ճշտեն։ Ես աթոր չեմ ուզում։ Ես ուզում եմ լինել հրապարակում եւ ուզում որ հայ քաղաքացին, Հայաստանի մարդը դառնա իր երկրի դերը։